Լինում է, չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման հպարտանում էր իր երկրի գեղեցկությամբ, բայց այդ ծերը որոշակի առանձնահատկություն ուներ։ Բանն այն է, որ մեր հերոսը շատ անտարբեր էր այդ գեղեցկության և հարստության պահպանման հարցում։ Հեսա մի հատ ցույց տամ, տեսեք, այս սուխը ոնց է սաղ գյուղը պատել։ Լը, ինչ ընտիրա, ուսը հենց դեռ գնում է։ Մեր հերոսի հայրենիքում շատ քչերն էին մտահոգվում բնության պահպանման հարցով։ Մարդկանց տարբեր խմբեր կային, մեծ մասը պարզապես անտարբեր էր, թե ինչ կլինի այդ բնության հետ։ Մի մասը նպատակահողված ոչնչացնում էր բնությունը։ Կային խմբեր, որ որոշակի փողի դիմաց պատրաստ էին պայքարել բնության պահպանման համար, և միայն մի փոքր խումբն էր, որ հետևում էր շրջակա միջավայրին։ Տեսակետ կար, որ նման իրավիճակի առաջին պատասխանատուն վատկրթությունն էին ու դաստիարակությունը։ Ես բնությունը պահպանում եմ, որովհետև չեմ գցում աղբն գետնին, որովհետև քայքայում է օզոնային շերտը, կյանքի առաջին շերտը։ Առիթից առիթ մեր հերոսի հայրենիքում տեղի են ունենում ինչ-որ միջոցառումներ, որոնք նպատակ ունեին դաստիարակելու քաղաքացիներին, բայց նախ բնության հանդեպ վատ վերաբերմունքի ավանդույթն այնքան խորն էր, որ կուլ էր տալիս նման միջոցառումները, երկրորդ սովորաբար վերջիններս այնքան կեղծ էին հնչում, որ ոչ ոք չէր էլ հավատում դրանց կարևորությանը։ Մի անբացատրելի պաթոս կար, որ ներխուժում էր ամենուր և փչացնում ամեն լավ միտք։ Բնությունը ծառն է, գետը կամ ուղղակի բնապատկերը, սակայն բնությունը նաև այն միջավայրն է, որտեղ մարդու տաղանդը ծաղկի պես ծին է տալիս։ Բնությունը աղտոտում են գրեթե բոլորը, նրանք, ովքեր եկամուտ էին ստանում բնությունից, ովքեր իրենց ժամանցն էին անցկացնում բնության գրկում, գյուղաբնակներն ու քաղաքաբնակները, հարուստներն ու աղքատները, գործատուներն ու գործազուրկները։ Տեսակետ կար, որ նման վերաբերմունքի պատճառը նաև այն էր, որ մեր միջին վիճակագրական հերոսի նախնիների մի զգալի մասը ծանր ողբերգությունից հետո համեմատաբար նոր էին հաստատվել այդ երկրում, և ենթագիտակցական մակարդակում զգում էին, որ բնապահպանական աղետից հետո հանգիստ կարող են թողնել երկիրը և հեռանալ։ Սա շորժայի ափնա, որ միշտ մաքուր սևան ուներ, նայեք, էսա շորժայի ափնա, նկարիչների Պանասյանը, ստե նայեք, գույնը նայեք։ Մարդիկ ոչնչացնում էին բնությունը, չմտածելով անգամ իրենցից հետո եկողների մասին։ Բնապահպանական աղետի շեմին կանգնած երկրում հաճախ զարմանում էին, թե ինչու են տարատեսակ հիվանդությունները օրեցօր աճում։ Պետությունը հիմնականում աչք էր փակում խորացող խնդիրների վրա, փորձելով կոսմետիկ լուծումներ իրականացնել։ Աղբն ու կեղտն այն աստիճանի էին հասել, որ մեր հերոսը մտածում էր այլ երկրներում հանգստի մասին, իսկ երբ խոսքը վերաբերում էր փողի պակասելուն, բոլորը միանգամից խառնվում էին իրար և փորձում նույնիսկ անհնարին բաներ անել վերականգնելու համար կործվածը։ Որևիցե վտանգավոր բան չկա ժողովուրդը, հիմա նայեք, ես էս ամբողջը խմելու եմ, և նաև առաջիկայում հրապարակում կլինի, որ դրանից ինձ ոչինչ չի եղել։ Մի տեսակետ էլ կար, որ բնության հարստությունների ոչնչացման մյուս պատճառը սոցիալական վիճակն էր։ Մարդիկ ոչնչացնում էին բնությունը որոշակի ապրուստ վաստակելու համար, բայց ոչնչացվող բնության ծավալները հուշում էին, որ ավելի հավանական էր հեշտ և արագ հարստանալու ավանդական բանաձևը, քան սոսկ սոցիալական խնդիրը, իսկ հեշտ փողն այնպիսի բանն է, որ նրանից դժվար է հրաժարվելը։ Դուք հիմա 20 հոգով էստեղ կանգնացեք, գիտեմ ինչ եք կանգնած, դուրս եկեք շրջեք Իջևանի փողոցներում, որը ես 3 արել եմ, և մարդկանց հարցրեք իրենց կարծիքը հեսա մենի մասին։ Իրենք կասեն պատժեք այդ մարդկանց, որտեղ իրենք իրավունք չունեն մեզ բոլորիս պատկանող անտառը ոչնչացնել։ Մեր միջին վիճակագրական հերոսը հայտնվել էր խորը հակասության մեջ։ Մի կողմից նա ուզում էր շարունակել հպարտանալ իր երկրի բնությամբ, բայց մյուս կողմից էլ չէր ուզում իրեն նեղություն տալ, հետևելու այդ բնության պահպանմանը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։